Դե դու փորձվի մի լայք ես երկի տակ, ես քո մորը քունեմ, ես քո տունը քունեմ չլայքող։ Տայնանինինամ։ Նինայնայնամ թաթուլ կրբյան։ Я մոտերս ստի, շատ կային գյոթուբոզ։ Մաքրիցը ծսա քունեմ դրանց մամային։ Նայնարարինինամ։ Դայնարարինայնայնամ, դայնայնինինամ։ Կեցիկ լկպի, կեցիկ։ Կեցիկ, արես կեցիկը խիճիկ է բնում։ Կեցիկ։ Չկա ախպեր, բատր խաղցող չկան։ Ա որ չունեն արքայի հետ խաղան։ Թաթուլ կրպեյան։ Здравствуйте. Помните меня, да? Чё? Помните меня, либо не очень? А не слышу. А, не Играть слышу. хочешь? Да, можно поиграть. Мы с вами раньше общались, может быть, вы забыли меня просто, я вас Конечно, помню. ты у нас хороший парень. Да, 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 Я спасибо. тебя помню, помню, просто А, не ну вот, я и спросил. У меня стрижка другая просто, поэтому. Вот. Сейчас музыка, Понял, хорошая песня идет, не понял, слышу. понял. Хорошо, тогда наслаждайтесь. Я пока со своими ребятами пообщаюсь. Вот, всё хорошо. Окей. Ребят, всем большое спасибо, кто ставит лайки. Ребят, нас стало очень много. Наташенька, Рустемчик, ребят, всем большой привет, спасибо вам. Սպղլար։ Նայնայնայնայնամ թաթուլ կրպեյան։ Արա գոնե իդրամով մեկ-մեկ փող էիք փոխանցում, գրում էիք ինչ երգ դնեմ։ Այս դու ջոգում եք ժողովուրդ, այս բոզի տղա TikTok-ը սկսել է անձի արամարել։ Արա այնքան եմ քունել, պրեդուպրեժդենի չի ղրկում։ Ազատ ծխում եմ, ասում է արքա, իրավունք ունես, արքային ծխես։ Արա բոզի տղա TikTok, ես դու ինձ արամարում ես, հա։ Վայ կլինես ուտես դու։ Արա մի հատ պրեդուպրեժդենի ղրկի, այ բոզ։ Չի ղրկում, ապե գյոտը։ Մայրամ սրանք հապտար, չորցան։ Տար մի հատ կոֆելից, ազիս խմեմ։ Արքան կրվավ ձեր տերը, ես քունեմ, չորսը վինս գնաց, ձեր մաման քունեմ, դայնարարինայնայրամ, ձեր ները քունեմ, չորսը վինս գնաց, նայնինինամ, դայնարարինայնայրամ, ընկեր Իշտոյան։ Արա կարա ձախ ձեռով ի ծխում չէր տենում, հլա աջով փորձենք։ Սիրը մար այ բոզը։ Այլ բրեդը բրիշտերի չերկմ, ասում ես խելարի հետ գործ չունեմ։ Վայ TikTok-ը բերանը կունեմ։ Արայ բոզնձի արամար մեզ դու այ գյոտ։ Արա սես բան տեսել եք աշխարհում արա։ Էլիս գյոթենցի արամար մարա։ Ասում է խելոք, թող իր համար ծխի։ Արա կրվանք մերը կունեմ չորս վինը։ Այ չնայկողին քունեմ այես։ Վախ, պապին մեռնի ջանին, պապին մեռնի ջանին։ Լյանչոս աստե, լյանչոս։ Այդի պիտի սրտակցեիր նորենի, որ քեզի օգուտ բերեր։ Այդ վերևի սիրտը, արա 20 հատ բան ա պետք, այ 20 հատ հապաղ ա պետք են, 200 աչուկ ա ինչ։ Տես երկու հատ ղրկել է, չէ՞։ 3 ժամ անցավ, գյոթը հեչ արեցին երկու հատը։ Բա, բոզի տղա TikTok-ն է։ Երկու հատ արուս ղրկել էր։ 18 հատ էր մնացել։ Գանդոն էդ երկու հատը հեչ արել։ Դե մի արի 20 հատ գլխարկ։ Արա կբռնեմ կփոխեմ, հա, մերը կունեմ Զադալյան։ Ում դառնա կդրվի ինձի գլխարկ տա։ Ապրես Լյանչո ջան, էսի քո պատվին։ Կոֆեն միասել ես։ Կոֆեն միասել արա, մեռնեմ ջանից։ Որ ելնեմ կարաս իմ հետ պարես։ Հա? Կարաս պար։ Բայց ոտերս չտրորես։ Կարաս պար։ Սիրում պարենք իրար։ Արա, իրեք հատ ստենդ ա վրես դրած, ես կարամ պարեմ դու երեք ող։ Թռչունի նման յարս թռավ գնաց, տո կլրիս թե չգնաց, Իշտաբոլ աշխարհում յարն է, յարերն են բոլ, թռավ, թռավ, ինչ անենք, ուրեմն ճակատագիր է։ Էն տղամարդը, որ չի վախում իր կնկանից, կլիրը սուտի տես տղամարդը։ Արա, արա կնկանից ով չի վախում, իրա կնկանից։ Էդի տղամարդ չի, էդի թուլամորթ մարդ ա։ Հետո կարևորը անուղեղ ա։ Որտեւ եթե խելք ունես, ուղեղ ունես, պիտի կնկանից չվախենաս, է, պիտի քաքես տակդ։ Է, բա ո՞նց ա, բե։ Հələ դու մի օր Աննայի նեղացնի Աննային Նիկոլը, առավոտ եկավ կառավարության նիստ, սաղին քունելու ա։ Հնենց հրամաններ կանի, երկիրը 5 րոպեվա մեջ կկործանի։ Է, բա, տենց ա։ Խելոք իր համար սոխ ա կդրտում։ Աննան տոլմայի փաթում ինը սոխ ա կդրտում։ Աստված հզոր զենք ա տվել, հզոր զենք։ Ասա պուց, ինքն էլ կարմրակտուց։ Իշքան, տենում եք, իշքան երգեր կա, սա պցի մասին ա։ Հա, բա ոնց, տենց ա։ Յարստարան, յարիս հետ չեն բերի, էլ տենաս հետ կբերեն։ Էս են, սա պցի երգ։ Զոր է։ Ախ դու անամոթ չրթիկ։ Քեզանից սնվում են բազմաթիվ մարդիկ, ոմանք հագնում են նույնիսկ անդրավարտիք, դառնում են մեծամեծ մարդիկ, այսինքն դեպուտատ, նախարար, էլի, դատավոր, դատախազ, սաղ էդ ծակից են ելնում։ Հա, այդ մունդար ծակից։ Հա։ Նույնիսկ կաթողիկոսը այդ ծակից է։ Թու, յախկարա, յախկարա։ Ու դրա ձեռը ամպյուրում են արա։ Դրա բանվոր երեխուն են պաչում, երեխուն են արա, յախկարա։ Դրա պցիցելած երեխուն պաչում են, երեխուն են արա։ Թու, թու անամոթներ։ Տես ինչքան ժողովուրդը սիրում է այդ անտերծակը, էլի, դե սիրում է էլի։ Տաք տեղա, փչակ, էլի փչակ։ Աշխարհում ամենակաղցր բանն է, ամենակաղցր։ Նույնիսկ նռան նման ճաքելի արա, քաղցրությունից ճաքելի։ Ճաքելը ջանամ։ Լասա պուց, տես պ պ պուց։ Արա քաղցրությունից պրոշներդ կմնա իրար, արա մերը քունեմ արա։ Ախ, արա, ախ, արա։ Հիմա մի հատ ակցիա կանենք, սֆտեն ես կանեմ, մնացողը ձեր դաշտում ա։ Մենք երեխաներ, հիմա նախադասություն ենք կազմելու, բայց բարդ չէ, պարզ նախադասություն։ Ու պարզ նախադասությունը բնականաբար չի ունենում շաղկապ, ասենք։ Միտք է արտահայտում, բայց պարզ, այսինքն որն է համարվում բարդ լաւ, չխորանամ դրա մեջ։ Դուք մեկը այդքան ուղեղ դժվար ունենաք։ Հիմա այս օրինակը կբերեմ, պարզ նախադասություն։ Ու իրար հերթ տալով, ստեղ կգրեք դուք ձեր նախադասությունը, բայց ձգտեք չկրկնվել, ուրիշի նախադասությունը խարխի տերը չկոխեք ձեր ոռը։ Ուրեմն ես հիմա կասեմ բառը։ Մենք կուզեք մոլ բառը դեմից դրեք, կամ կուզեք բառի հետևից, ասենք խոսքի օրինակ։ Ես ասում եմ, դուք հիմա շարունակեք։ Պցամոլ։ Խնդրեմ, հաջորդը դուք եք։ Տես, պցամոլ, ինքը ոնց որ պցի գերի, էլի, պարզ նախադասություն։ Ահա, գնաց։ Բագամոլ։ Բագամոլն ինչ ախպեր։ Բագամոլ, բագամոլ։ Մոլագար, կարանի։ Արա, հայատար գրեք, արա։ Արա, հայատար գրեք։ Like him. Oh, hello. Բրիս։ Երևան մոլ։ Երևան մոլ։ Տես մի բառից հասկացա, ասի բրիս թողեց գնաց։ Ունեմ դրանց ագարկա բերանը։ Դլայամոլ, դլայամոլ։ Խելագար։ Խելագար ինչ կապ ուներ արա։ Դլայամոլ։ Դլամոլ էլ, դլայան, որ դլամոլ։ Պարացիտամոլ։ Արա գնդակարից արքային մերը կունեմ արա։ Արա արքան մեռավ արա, ես ինչ գրեց արա, մերը կունեմ արա։ Արա պարացիտամոլ։ Արա։ Արա խապուղին կունեմ աշխարհում այց ուժեղ ազգ չկա արա։ Այս որտից էդի միտ ընկավ պարացիտամոլ, այ մերը կունեմ։ Դու դե սիկտիր էլի որդ վերցում եք չատլախ մի հայոյի։ Դու ինչ գիտես հայոյել ինչ հայ գյոտ։ Դամայ, դամայ։ Հա հուշեմ ձեզ արա։ Հա պցամոլը ասել էի, չէ։ Դե մի կարակ կլրամոլ էլ լինես չի որ կլրամոլ չկա։ Նույնիսկ կարա ոռամոլ էլ լինի։ Բայց ամենաոռին կնամոլն է, էլի, կնամոլ, այսինքն յոբր տերորիստ կնամոլ, ոռամոլ, խաղամոլ, խաղամոլ էլ կա, էլի։ Նիկոլամոլ էլ կա, կա։ Արքա ջան, գազ տուր, իա։ Իսկ գազերը կտրել են, գազ է, արքային գազ որտից որ տան։ Չեք կարող, ախպեր, մոլ բառով չեք կարող նախադասություն կազմեք։ Այ դի ոռի է, էլի։ Սպեկուլյանտամոլ։ Բայց էն դեղի անունը ինչ էր արա։ Այ մերը կունեմ։ Էդի վերջն էր արա։ Արա եկեք համաձայն։ Առինջ մոլ էլ կա։ Պարացետամոլ։ Ասում եմ, լսի մայրամ, կոֆես եղավ, մի երեխեքին ստե դաս եմ տալի նախադասություն։ Հələ տենամ դու կարաս, դու էլ ասա։ Մոլ բառով, կուզես մոլը դիր դեմից, կուզես հետևից, պարզ նախադասություն, ասենք կնամոլ։ Հիմա մեկը գրել է, ստե պարացետամոլ։ Արա էսի հաղթեց արա։ Դիմում մտքով կասներ պարացետամոլ ասածից։ Հա՞։ Ինչ դեղի անուն։ Չէ, դեղի անուն չէ, մոլ բառով նախադասություն։ Լո։ Լո, լո ինչ կապ։ Մոլ, մոլով ինչ ասեմ։ Մոլ։ Հələ ասենք կնամոլ։ Հա, մոլ։ Կամ մոլը դեմից, կամ հետևից ինչ-որ նախադասություն պարզ։ Ասենք խաղամոլ։ Հա, դե միան դու ասել, բայց լոմը ինչ կապ ունի, մաման կունե։ Արա, արա մայրամ առաջի տեղ բռնեց։ Արա լոմը սպանեց։ Բայց լոմը մոլի հետ դի մոլ չկա, լոմը որտից։ Այ Հակառակ որ ասում ես, կարդում ես լոմը։ Ոխ, արա։ Արջկամոլ, արջկամոլ։ Մոլ, պոլ, մոլ, պոլ։ Արա, բայց լոմը մտիցս չի դում։ Լոմը ինչ կապ ունի։ Մոլ, էկուլ, մոլեկուլն էլ ուժեղ էր։ Խաղամոլ։ Հա, խաղամոլ ասել եմ։ Ասել ես։ Ուրիշ բան որ չեմ ասել։ Հեսա ասեմ։ Տեսա, տեղակալս գրել է թմրամոլ։ Հե, թմրամոլ լինի։ Ասենք, հարբեցողամոլ, օղիամոլ, համոն։ Ադի մի բան ասա, էլի վայ։ Դե պետք է իրար համասազ ասես, որ ասես։ Վայ, դες, բան ասա, քանի կար լոմն ասիր քունիր տիրոջս վերը, իմ էլ սաղ կրկնում է, դրանք սաղ կա։ Գիգանտ գաղափարաբան մոլեռանդ արա Լևոնամոլ կարալն էլի կլիրս ծծեն Լևոնամոլերը տարեսաղ վիզիոներս լցել են ստենդե էդի ամենաոռի մոլն ա։ Փողամոլ, փողամոլ։ Ա, փողամոլ ապրես, էդ ես եմ։ Փողամոլ էդի ես եմ։ Փողամոլ, հա, կարարնի վատ բան չի։ Ասենք ես տրամոլ էլ եմ, ասենք մեկ-մեկ տրում եմ բեսանդ, տրամոլ, ինչ կա, տրամ, արա, բայց պենտալգինն էր լավ, դեղը առաջի թե, արա դեղը մորթեց, մեկ էլ մայրամուր ուժեղ, արա, ասի լոմ, ա լոմ ինչ կոպուրի մերը կունե։ Մեգամոլ, մեգամոլ, հա, բոզի տղա տեղա մեգամոլը։ Հələ, բայց լոմը սպանեց, արա լոմ։ Նա, էսի հա կրկնվելու եք, թազա գաղափարներ չի լինում, սրճամոլ։ Հա, կոֆի համար որ տալիս սրճամոլը։ Կնամոլը ասել եմ։ Կնամոլը էդի յո բռնայինի կուլտուրական։ Իդրամամոլ, կարարնի, նույն փողամոլն ա, նստող, չլայքողամոլ, կամ էլ լայքողամոլ։ Խոլա Մասրատի։ Ինչ մոլ, ինձ մոլ, ինչ մոլ, գրքամոլ, ա, հա, տես Իսահակը կարգին կոմունիստական մարդ ա, գիր գրականության հետ, գրքամոլ։ Արվեստամոլ։ Այ այդ գրքամոլ հերս էր։ Արվեստամոլ։ Մերս ասում էր, արա, այս օրը մի գիրք ձեռ արած տուն ա գալի։ Առնում էր այդ մարդու, արա, սա գրքերը ինչքան կա էլ տան։ Ուրը։ Արա, ու ամեն գրքին այնքան էր ու քուն էլ եք մերը թողել եք Բայց որ ես ուրա։ ինչ եմ արի։ Ընդ սա գրքեր չկա։ Ուրա չկա։ Դե տարի ես իմ վառ է, որ ադյալները տանի թափի մերը քունած ինչ ես ուզում, որ ադյալները տանի թափի գերմանական են բրդից, բեմ գիրք կդիմանա։ Խույամոլ, խաղամոլ, առևտրականամոլ, հա։ Մոլ որ ասում ես, արդեն առևտրական ա, էլի։ Ազգամոլ, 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 Ազգայնական էլ, ազգայնական, էլի, ազգամ։ Թուրք քունողամոլ, Թուրքամոլ։ Թուրքամոլ։ Չասում։ Բայց հիմա մի հատ ուրիշ բան եմ ես ասելու, էսի կլրամոլ չէ, всё, էսի կրկնում են։ Թագավոր։ Ա, հիմա լավ, տորմուզ տվեք, մի հատ հանելուկ ասեմ։ Ինքը միջին կարգի հանելուկ ա, ոչ բարդ ա, ոչ շատ պարզ, ոչ բարդ, ոչ միջին կատեգորիայի։ Ինքը թռչուն ա, կանաչ, կանաչ գույնի թռչուն ա։ Ու քար ա ուտում։ Ինչ թռչուն ա։ Հա, ասենք, ինչ թռչուն ա։ Կանաչ գույն ա ու քար ա ուտում։ Մենակ քար ա ուտում։ Հələ կարաք բան անեք։ Այ կլինես ես քո թուրք մամային ցցցնեմ, արի։ Արա, արա բլոկ ես գցե Զագուշկեն էլ գցի, մերը քունեմ։ Այ մա ես գցում եմ, չի թողում գցեմ։ Վայ, արա կամ դու թող գցի, կամ ինձի թող գցեմ։ Քունեմ ես դրա դրած դրոշները, լավ գնաց։ Ա, թռչուն ա, ինքը թռչուն ա, կանաչ գույն ա, քար ա ուտում։ Հա, ջոգեցի, դրոշները դերը եկե կլիրս մորը դրոշը։ Թութակ։ Թութակը քար ուտում աղբեր։ Էդի մենակ քար ա ուտում, էդի ասած թռչում է։ Ասենք կորեկ, գարի բան չի ուտի աղբեր։ Այդ թութակին խնձոր էլ տաս կուտի։ Իսկ իմ ասածը թռչուն ա կանաչ գույն, մենակ քար ա ուտում։ Հələ մտածի, Մարիամ ջան։ Չկա ինչ մտածեմ։ Չկա տես բան։ Բա քարակեր կանաչ թռչունն ի՞նչ ա։ Քարակեր։ Բա էդի քարակեր կանաչ թռչունն ա։ Դրա մի ժամ մտածում եք։ Հենի ասում ենք էլի պարզ, քար ուտող կանաչ թռչուն։ Ինքը քարակեր թռչունն ա, Դե, կանաչ։ ուրեմն, ես քարակեր կանաչ թռչուն։ Երեք ունեմ, միջին կալիբրի հանելուկ ա։